այդ ցեղը իրան անվանել է հայ Աստվածի անունով, որը նորից մենք իրան ժառանգներ ենք, մենք եւ արմենորդի ենք եւ հայորդի ենք։ Հայորդի չենք, գայք, այնտեղ գ-ի տառա տեսակի փոփոխությունն է, նախ, մեկ։ Երկրորդը, յա, հայի շուռ տված անվանումը ո՞րն է, հա՞։ Յա։ Յա, Ավրես, Յախվետ։ Այդ քրիստոնեությունը, որ մեր վզին կախեցին, որի համար միլիոնավոր մարդիկ ցեղասպանվեցին մեր ազգի, պլյուս դրան крещение Киевской Руси, 9.5 միլիոն էլի մեր արմենական ազգն է ցեղասպանվել այդ քրիստոնեությունը պարտադրելու շրջանակում։ Ամեն ինչը գալիս է դրանից։ Շատ բաներ կա, տղեկ, որ այսօր, քանի որ մենք դրա իրական պատկերները չունենք, տեսեք, Մեսրոպ Մաշտոցը իբր թե քնեց, զարթնեց, գտավ, հա, տառերը։ Բայց Եգիպտոսից բռնած մեր այբուբենը, մեր այբուբենը դրոշմված է բուրգերի վրա։ Հետո վերջերս ես իմ վերջի տեսագրության ժամանակ կրկնում եմ, բայց պարտադրված եմ։ Մի ամերիկացի վերցնում է հին կտակարանը, հին կտակարանը եւ կարդալով ներկայացնում, որ բոլոր մարդկությունը, ամբողջ մարդկությունը սկիզբ է առել, ծնունդ է առել Արարատ լեռան ստորոտից։ Ասում է՝ «Յարատ, ես ուրախ եմ, որ ես ամերիկացի եմ, с армянскими корнями, որովհետև նույն կտակարանի մեջ տված է մեր ազգի իրական անվանումը ու մեր երկրի իրական անվանումը՝ Արմենիա»։ Հիմա բերեք մի հատ պատմական իրավական փաստ, որտեղ գրված է ըստ ձեր ներկայացման անվանումը փոփոխված կամ ամրագրված, որը մենք չենք տիրապետում։ Ավելին ասեմ, ուրեմն պատմաբանները այս վերջերս բերում են իրավական փաստեր, որոնք գրված են դեռևս մեր թվարկությունից առաջ, որ երկիրը մինչև ջրհեղեղը, մինչև ջրհեղեղը, այսինքն մինչև Նոյը, տեսեք, ասում են Նոյից է, չէ՞, ծնունդ առել մեր ազգը, մարդկությունը, ճի՞շտ է։ Բա Նոյը որտեղից է ծնունդ առել։ Մյուս տարբերակը, կա տարբեր ժամանակահատված ըստ պատմաբան կոչվածի ներկայացվում, հա, որ երկիրը մինչև ջրհեղեղը կոչվել է հայ։ Երկիրը, որից հետո կոչվել է Ադամի երկիր, որից հետո նոր այդ Նոյի ծնունդն են ներկայացնում։ Բայց Նոյը որտեղից է եկել։ Միտեղ ապրում էր, չէ՞։ Նույն Հայկը։ Հայկ ու Բելի պատմությունը գիտեք, առասպելը գիտեք։ Շատ բաներ խեղված են, բայց նորից եմ ասում, եթե խոսում ենք փաստագրական տվյալների հիման վրա, ապա ցանկացած քարտեզ, որ վերցնում ենք, թեկուզ մեր թվարկությունից առաջ, հա, ամրագրված է Արմենիա։ Ու մեզ, նորից եմ ասում, մենք էլ արմենական ազգ ենք, արորդիներս ենք։ Հիմա դուք որ այդ խեղում եք, նորից եմ ասում, եթե կան հիմքեր, փաստեր, որտեղ ամրագրված է այն ինչ որ ներկայացումը կամ կարող է պատահի մեկ այլ տարբերակ, արեք դրա հիմքերը ներկայացնեք։ Բայց դա հիմք չի հանդիսանում այսօր, որ մեր երկրին տեր չկանգնեն։ Այսօր դուք ձեր երկրին տեր չեք կանգնել։ 90 թվականից, 90 թվականից բոլորը տնկել է ինքնորոշում, ինքնորոշում, Ղարաբաղը մերն է, խոսքով չի իրականանում։ Մի րոպե, Ղարաբաղը ինչի Արցախը չէ։ Հետո ասում են, այս վիժվածքները 30 տարի ձեր ուղեղներին, մինչև էդ էլ կոմունիստական շրջան կոչվածը, քարոզում էին, որ Ատրպատականը իր Բակուրակերտ մայրաքաղաքով դա Ադրբեջան է։ Մի րոպե, ինչի որևիցե մեկը դրան տեր չի կանգնել։ Ես կանգնել եմ։ Դրա մասին նաև թերթերով ա տպվել, դրա մասին նաև բոլոր միջազգայիններով, ներպետականներով փաստաթղթերն էլ կարդացել եմ։ Մի միլիոն մարդ չի լսել, լսել է խոսքի 1000 հոգի, թող 1000 հոգուց 10 հոգին գային միանային իմ ընկերների հետ, որ դուրս էինք եկել պայքարի։ Քիչ էիք եկել։ Հա? Այդ որ մեկը դա ազգային, ազգանվեր ու տեր կանգնել իր ազգային երկրին։ Եղբայր, հիմա մեկը մեկին մեղադրականներ հնչեցնելով, որը ինչիք էին, հել է, որը ոչ։ Բա այսօր եկել եք, ասում եք, չի Արմենիան, չի Հայաստան։ Արեք այսօրվա վրա մեր եղածին տեր կանգնենք։ Արևմտյան Հայաստան, հա? Գիտեք այդ որ մերն է։ Կիլիկյան, գիտեք որ մերն է։ Նախճեվանը, գիտեք որ մերն է։ Փայտակարանը, գիտեք որ մերն է։ Արցախ, Լեռնային, Դաշտային Արցախ, գիտեք մերն է։ Ինչի տեր չեք կանգնում։ Հայկական այդ հարցերը ըստ ձեր գիտակցության մտցրել են միջազգային դատարաններ 2000 թվականներից։ Փաստաթղթերը սաղ մոտս է։ Որ մեկը դա եկել տեր կանգնել։ Մի բան կարամ ասեմ հետո։ Երկու բան ասա։ 10 բան ասա, բա եկել ենք քննարկելու։ Արմենիա գրում է, գրել են այլ ազգիները։ Դրա համար հիմնականում այդ համար գրվել է Արմենիա, ոչ թե Հայ, Հայաստան կամ Արարատյան թագավորություն կամ Արարատներ։ Բա Արարատյան թագավորությունը Հայաստան թագավորությունն է։ Արմենիա է գրված, թե չէ ուրիշ բան չկա։ Միշտ էլ մենք մեզ հայ ենք ասել, ուրիշները մեզ արմեն են ասել։ Նորից եմ ասում։ Ներողություն էլի, ներողություն էլի ընկեր, ներողություն։ Նորից եմ ասում, արի Արմենիան թարգմանի դառնում է Հայաստան, կամ Հայաստանը թարգմանի դառնում է Արմենիա։ Էլի եմ ասում։ Սահակ ջան, մի րոպե, Սահակ ջան, թույլ կտաք մի երկու բառ ասեմ։ Ես ինչքան հասկացա, Ռոբերտ Սիմոնյան այդ հարցին մոտիկանում որպես իրավաբան։ Եվ բոլոր պատմության մեջ գրած թղթերի մեջ, քարտեզների մեջ եւ այլն գրված է Արմենիա։ Մեր մասնակիցները գնում են նրանով, որ հայկական թղթերի մեջ մենք իրար մեկս մեկիս հետ մեզի մենք անվանում ենք հայ։ Իհարկե որ մենք ճիշտ է, որ հայ հային դիմում ասում է հայ ես, ասում է հա։ Այն ազգը, որ ասում է իրանք ռուս է, такой национальности, հայ ասում է արմենին, ոչ մի չի ասում հայ։ Պետք է հասկանալ, իմ կարծիքով մասնակիցները քիչ մեր հարգելի Ռոբերտ Սիմոնյան չհասկացան այն բանը, որ եմ ասում։ Ռոբերտ Սիմոնյանը այդ հարցին մոտիկանում որպես իրավաբան եւ ասում է, երբ որ ամբողջ մարդկությունը մեզ է ճանաչում է որպես արմեն, արմենի, էրմանի, որ թուրքն ասում է, երբ որ դուք դուրս եք գալի միջազգային իրանք ասում են հայ ով է, մենք հային չենք ճանաչում։ Մեր քարտեզների, մեր թղթերի վրա գրած է արմեն, էրմանի, արմյանի, հայ գրած չկա։ Հայ ցեղը իրան անվանել է հայը Աստվածի անունով, որը նորից մենք իրան ժառանգներ ենք։